Ես գնամ էլի։ Գտալ։ Ու վերջ։ Ասում եմ, նայեցիր թե գտար։ Հա՞։ Երկու երկիր էր վրա դրած, որ չէր կարելի, ասենք, թեքել կամերան, նոր վիդեոն միացնել, էլի, անպայման պետք է շեղք, շեղք, շեղք։ Հա, ես Էլինան եմ, դու գտնվում ես իմ ալիքում։ Այսօր ես մի հատ սենց շատ տարօրինակ վիդեո եմ որոշել անեմ, որոշել եմ նայեմ իմ հին վիդեոները։ Ես ուզում եմ խայտառակ լինեմ։ Ովքեր չգիտեն, ավելի ճիշտ, ովքեր որ իմ հին հետևորդները չեն, ովքեր ինձ շուտվանից են հետևում, գիտեն, որ ես ունեցել եմ հին էջ, որտեղ ես սկսել եմ վարել երևի թե մի 8-9 տարեկանից։ Ճիշտ է, իմ հին վիդեոները, քանի որ դեբիլ եմ եղել, ջնջել եմ, բայց որոշ բաներ թողել եմ։ Ու հիմա կնայենք այն հին վիդեոները, ճիշտ է, ամբողջը չենք հասցնի, բայց մի քանի բան առանձնացրել եմ։ Այսօր կնայենք, միասին կծիծաղենք, ես խայտառակ կլինեմ, դուք կզվարճանաք, ես հա մի քիչ վատառողջ եմ, այնպես որ ձայնիս խզվածության համար կներեք։ Հա, մեկ էլ ասեմ, որ ես հիմա պատշգամբում եմ ու այստեղ շատ ցուրտ է ու ես հիմա ավելի եմ մրսելու, նենց որ իմ այս չարչարանքի համար արժանի եմ լայքերի։ Շատ խոսացի, անցանք առաջ։ Առաջինը նայել ենք այն վիդեոն, որը առաջինն է մնացել իմ էջում, առաջին վիդեոն իմ այս էջի, ճիշտ է, սրանից առաջ էլի վիդեոներ եմ ունեցել, բայց հիմա սկսեցինք։ Վայ, նույնիսկ կախել է, տեսնում եք, նույնիսկ կախել է։ Գնացինք։ Ալե, հոպ։ Բարև բոլորին, այսօր մենք պատրաստելու ենք տնային պայմաններում չիպս, դե ինչ գնացինք։ Շատ հետաքրքիր սկիզբ էր։ Դրա համար մեզ անհրաժեշտ է կարտոֆիլ ամենակարևորը, Ես գնամ էլի։ քերիչ, Նախ ես իմ վրա, ես անկեղծ էս վիդեոյից ես շատ զարմացած եմ, որովհետև ես չեմ կարողանում, երբ որ կողքս մարդ ա լինում, վիդեո նկարեմ, ու հիմա եկա խնդրեմ ֆոնին ուշադրություն դարձնեք, մամաս տունն ա հավաքում, իսկ Էրիկը ինչ-որ խաղ ա խաղում։ Լավ։ Առաջին կարտոֆիլ։ Ես ուղղակի զարմանում եմ, ոնց եմ կարծես խոսամ, որտեղ ես ուրիշ ներկայացում անկեղծ չեմ կարող վիդեո նկարել։ Լավ, մի քիչ առաջ տանք։ Նախ ասեմ, որ կարելի էր ես մոսում մի քիչ առաջ տալ, ձայնը իջացնել ու երգը բարձրացնել, բայց օք։ Այս զանգվածը։ Այս զանգվածը։ Ջարդի։ Ջարդի երկուս։ Ուժեղ, քուր ջան, ուժեղ։ Շատ լավ ա կտրատած, ինչ խոսք, ինչ խոսք, ես գոհ եմ ինձնից։ Բայց լավ ա նկարած, ռակուրսը իրոք լավն է, չէ, լուրջ եմ ասում։ Այսքանը բավական։ Հին, այն ժամանակների համեմատ։ Չէ, լուրջ շատ լավն է։ Մոնտաժը մի քիչ կարելի էր փոխել, բայց վատ չի ընդհանուր։ Ուղղակի վատ այն է, որ ես հիմա առաջ եմ տալիս։ Այսինքն վիդեոն պետք է նենց լինի, որ թեկուզ երկար լինի, բայց հետաքրքիր լինի, որ մարդիկ առաջ տալու կարիք չունենան։ Ուղղակի ես հիմա այս վիդեոն շատ երկար կլինի, դրա համար առաջ եմ տալիս։ Մեր չիպսը փորձելու համար և ահա մեր չիպսը։ Էրիկը հետևի ֆոնից հավաքեցի։ Տեսնում եք, մեր չիպսը փորձելու համար և ահա մեր չիպսը պատրաստ է, այսինքն չիպսի մեջն է դեռ Նոր Էրիկին հավաքեմ նստել։ Թողնում ենք ջեռոցի Մա, գոնե էդ կարելի է ջնջել, ասենք, էլ ջան, էլս, ջնջել էդ կադրը։ Կեչոպով։ Այս հարմարանքով կարող եք չիպսերին սեղմել և տեսնել, եթե չոր լինի, ուրեմն պատրաստ է։ Պատրաստ է։ Ես իմ հին ձենից բոցվում եմ, չգիտես, որտեղ, ասենք, հիմա էլ նենց չի, ես իմ ինչ ա, բայց Հիմա արդեն հանել եմ, որովհետև էինք արել։ Շատ էինք արել։ Չամով էի խայես դու։ Ասենք շատ ենք կարմրել ու կեսը եփած չի էլի, պրոստը վրազ էի, շատ կարևոր տեղ ունեի գնալու, հա։ Մնացած Լավ, երևի ավարտին հասցնենք այս վիդեոն, որ հասցնենք մեծ շատ համեղած։ Առանց ակնոցների էլս, կարոտում եմ ես այս ժամանակները, անկեղծ։ Կեր, կեր, կեր կշտացի։ Ես անգամ չէի պատկերացնում, որ այսքան համեղ կստացվի, բայց ասեմ, որ թթվասերով ավելի համեղ։ Չէի պատկերացնում ու ձեզ սկզբից խորհուրդ եմ տալիս, որ շատ համեղ ա պատրաստեք, բան։ Հա։ Դե ինչ, Կեր նոր խոսա։ խորհուրդ եմ տալիս բոլորին պատրաստել։ Ես փոքր ժամանակ միշտ հիվանդ էի ու բոլոր վիդեոներից մեջ քթիս մեջ եմ խոսում։ Վերջին մասում առանձնապես բան չի փոխվել, հա, հաջողել ես։ Ու ինչ անկապ երգեր եմ ընտրում ես, ասենք։ Հաղորդավարուհու շնորհք ունեմ, ասեք, տաղանդ ունեմ, տաղանդ։ Էլի առանց ակնոցների։ Հիմա կդրվի ջրի մեջ ինչ-որ մի իր և Էրիկը պետք է աչքերը փակ նշե։ Ասենք ընտրածս երգը, էլի, որ լավ էլ ես, լավ։ Հա, փակ է։ Այդ մաման է, այդ մաման է։ Առանց նայելու, ձեռքը իր մեջ, առանց նայելու։ Ստեղ մի հատ խնդալու պահ կա, հա, որ ես ամեն նայես բոցում եմ։ Ճիշտ է։ Գտալ։ Ու վերջ։ Արհնարես։ Ձեռքը մտցր ջուրը, չասես։ Որ պետք է ասեմ, չասես։ Եղունգի լաք։ Այո։ Եղունգի լաքը որն է, մանիկյուր է։ Հաշիվը մեկ։ Եղունգի լաք։ Անցանք առաջ։ Ասենք, լավ մամ ջան, ուշ բան չկար։ Եկա տան մեջ։ Ու հետո ոնց ենք հանել այդ բանանի մեջից։ Okay։ Նայեցիր թե գտար։ Ասում եմ, նայեցիր թե գտար։ Հա՞։ Հաշիվը 2-0, շարունակում։ Կողքը նստած էիր, նայեցիր թե գտար։ Վերջը իմն է։ Էրիկին։ Ձեռքը դու գուշակի։ Լուրջ լավ ասիր երես։ Չէ, մեջը բան կա։ Որ մեջը բան կա, որ կասկածելով ես։ Հա։ Ֆիքսիկ։ Գիտե, սյուրպրիզը խաղալ։ Լավ մամ ջան, 2։ Երթը Էրիկինն է, հաշիվը 2-2, մայր։ Ինչ ա կպցրած ընդ։ Հա, բա սրանց 2 ժամ առաջ տանջվել ենք ֆլոմաստերով թուղթ ենք ներքևը կպցնել բան կային։ Չէր կարելի ինչ-որ բանով ծածկել պրոստը։ Ready։ Ճիշտ է։ Ready-ն է։ Ես գիտեմ, որ կլոր ready կա։ Ասում ես, գիտեմ, որ կլոր ready կա։ 2-3, շարունակում ենք։ Մոզգ։ Իդի չէր։ Հա։ Հա? Ինչ։ Դա չի կարելի, չի կարելի նայել։ Դա չի կարելի նայել, չի կարելի նայել։ Ինչ։ Չէ։ Ասես չգիտեի, ինչո, բայց հետո Բաբա էլ ես։ Հաշիվը 3-3, հերթը Էրիկի։ Հա, փակել եմ։ Դեռ փակել եմ։ Բայց սրբիչ չկար, ասենք։ Չենք բացահայտել այդ ժամանակ սրբիչ։ Հաշիվը 4-3, երես։ Որ հավասար կլինի, օքեյ։ Լավ, եկել ենք էս էլ վերջին։ Ասենք, էս ինչ ա։ Էս ինչ ա։ Խի։ Է որ սպանեք ինձ, խնդրում եմ, խի։ Պլաստմասից թուղթ։ Հա։ Ճիշտ։ Խի։ Էլի եմ ասում, էս եկա տան մեջ ուրիշ բան չկար, մամ ջան։ Ասենք Էրիկը ինչ ա անում։ Քո սիրած բաներից։ Սա, Ասում եմ, քո սիրած բաներից, ասում եմ, սա հարթ է, որ խի հուշեցիր էլ ես։ Էրիկ ունի 5 միավոր, շարունակում ենք, հերթը իմն է։ Շարունակում ենք, հերթը։ Ու Էրիկ ամեն անգամ վրեն ա քսում, որ ասում եմ, սրբիչ չկար։ Давай, Փչացավ։ Կփչանա։ Պատտվող մինյոն։ Հա։ Պատտվող մինյոն, Էլինա ջան։ Պատտվող միլիոն։ Միլիոն։ Դե ինչ, այսքան էր այսօրվա տեսահոլովակը։ Անպայման Մի հատ հերթով խոսացեք։ Լայք, բաժանորդագրվեք իմ ալիքին։ Որ Էրիկը չի կարող հանգիստ նստի, մինչև մայթ էցա։ Всё, Էրիկ ջան, հաջող։ Է որ ես հետևից, Էրիկ գնա, Էրիկ արի, Էրիկ սենց։ Всё, անցանք հաջորդ վիդեոյին։ Այս վիդեոն կարճ է, ես էլ չեմ ուզում վիդեոն շատ երկար լինի, հենց որ եկեք էս նայենք։ Ու էլի կախեց։ Հիստերիկ։ Սկսենք այնտեղից, որ շատ հետաքրքիր էր սկիզբը։ Դուք, այսինքն, իմ բաժանորդները կառավարելու եք իմ կյանքը։ Էլի քթիս մեջ եմ խոսում, զգացի՞ք։ Եվ հիմա ուզում եմ ձեզ հարցնել։ Մունքերս։ Հավաքեմ, տեղաշոր ես, թե ոչ։ Չէ, թող տես թափրտած մնա, Էլին ջան։ Ես քվեարկում եմ հավաքի։ Ու այնքան էի տխրել, որ ասել էին հավաքի։ Քվեարկել են բոլորը հավաքի։ Այդ պատճառով ես պետք է հավաքեմ։ Ասենք երկու երգ իրար վրա դրած, որ չեմ ես կամ չեն նայել է մոնտաժանից հետո։ սոված եմ եւ հիմա դուք պետք է ընտրեք, որտեղ ես նախաճաշեմ։ Քորացես։ Տանը, թե գյուրոսում։ Գյուրոսում։ Հիմա կտեսնենք։ Ես գյուրոսի համար գժում եմ, если что։ Որ ես սպասում եմ, կային երկու հոգի։ Գնում ենք գյուրոս։ Ստոպ։ Որպեսզի գնանք գյուրոս, ինձ դրա համար պետք է հագուստ։ Լուրջ։ Եվ դրա Տեսե՞, թարսություն ա։ Դուք։ Ահա, իմ երկու հագուստները։ Չէր կարելի, ասենք, թեքել կամերան, նոր վիդեոն միացնել, էլի, անպայման պետք է շեղք, շեղք, շեղք։ Ես 80%-ը երկրորդի օգտին է և որոշում ենք երկրորդը։ Ինչ ֆոկուսներ անում է։ Կապեմ, թե թափեմ։ Թափի։ Ես ինձ կապած մազերով չեմ սիրում։ Ես քվեարկում եմ։ Այն որ թափած քվեարկում է արդեն, էլի։ Հոգի քվեարկել է թափի։ Թափի։ Չէր կարելի գրել, չգիտեմ, ինչ որ հավաքել կամ արձակել, թափի։ Առանց սունկա, առանց բան։ Հազար եմ ասել։ Ձեզ հարցնում եմ, ինչ եք ուզում, որ ես վերցնեմ, չոկոգյուրոս թե Ես չոկոգյուրոս տենց չեմ փորձել, արժի ես վիդեոից մի անգամ եմ նկարել, չոկո կընկա։ Ինչ կուզեն։ Ինչ կուզեն։ Դե ինչ ես քվեարկում եմ միստր Գյուրոսի հոգին։ Ջրվից նկարել ես։ 100% քվեարկել եմ միստր Գյուրոսի։ Աչքս մտավ։ Եվ հիմա կվերցնենք միստր Գյուրոս։ Ասենք ես գիտեմ որ տենց եմ։ Ո՞ր ջիջի լակցում, ասենք, աղջիկ ջան, գնա ուրիշ տեղ։ Դե ինչ, մենք արդեն դուրս ենք եկել Գյուրոսից և ուզում ես ձեզ հարցրել եմ, արդյոք դուք ուզում եք մենք գնանք տուն, թե զբոսնելու։ Դե ինչ, հիմա տեսնենք քվեարկությունները, Բան չասեցի։ ես զբոսնելու 83%-ը քվեարկել է զբոսնել, այնպես որ գնում ենք զբոսնելու։ Զբոսնելով տուն, էլի, հա։ Ասենք կողքի մարդիկ որ Անուշ։ Vernissage One Love։ Իմ ալիքին կհանդիպենք շատ շուտով, ցտեսություն։ Ինչ խոսք, շատ երկար վիդեո էր։ Շատ ոնց էլ տանջվել եմ, այսքան նկարել եմ։ Ես իմ վրա զարմացած։ Դե ինչ, ող ջան, այսօրվա համար պատրաստել եմ այսքանը, չմոռանաք հետևել իմ նոր էջին, որպեսզի հասնենք 1000 բաժանորդ, որպեսզի ես կարողանամ մոնետիզացիա միացնել և ուղիղ եթերներ անել, քանի որ շատ եմ կարոտել իմ ուղիղ եթերները։ Անպայման կգրեք վիդեոների մտքեր, նաև շատ հետաքրքիր ամանորյա վիդեոների մտքեր ունեմ, անպայման կհետևեք, որպեսզի հետաքրքիր ամանորյա թեմաներով ուղիղ եթերներ և ինչ ասեմ, վիդեոներ անենք, անպայման կհետևեք, որպեսզի 1000 բաժանորդ լինի ու մինչև նոր տարի լայվերս բացեմ, որովհետև ես նոր տարվա թեմով լիքը լայվեր պետք է անեմ։ Կհանդիպենք շատ շուտով։ Bye, ձեզ շատ սիրում եմ։